Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, հայորդիներ հաղորդաշարի այսօրվա հաղորդումը նվիրված է Մաղաքիա Պատրիարք Օրմանյանին, մի նշանավոր եկեղեցականի, ով բոլոր հնարավորություններն ուներ դառնալու կարդինալ եւ միգուցե Հռոմի պապ, սակայն ճիշտ համարեց վերադառնալ, ծառայելու հայ ժողովրդին, դառնալ հետագայում բազմավաստակ հայագետ եւ հայ եկեղեցու սյուներից մեկը։ Մեր հաղորդման հյուրերն են Մեսրոպ Մաշտոցի անվան Հինձեռագրերի ինստիտուտ մատենադանի գլխավոր ավանդապահ Գևորգ Տեր Վարդանյանը եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Վաչև Թամար Մանուկյան մատենադանի տնօրեն Տեր Արարատ Քահանա Պողոսյանը։ Այժմ հարգելի հեռուստադիտողներ, դիտենք փոքրիկ տեսանյութ նվիրված Մաղաքիա Օրմանյանի կյանքի եւ գործունեությանը։ Անվանի աստվածաբան, հայագետ, պատմաբան, բանասեր, հրապարակախոս, ազգային պահպանողական, եկեղեցական հասարակական գործիչ Մաղաքիա Պատրիարք Օրմանյանը ծնվել է 1841 թվականի փետրվարի 11-ին Կոստանդնուպոլսում։ Նախնական կրթությունը ստացել է ծննդավայրի Մխիթարյան վարժարանում։ 1851 թվականից սովորել է Հռոմի Անտոնիաց Սուրբ Լուսավորիչ վանքում։ 1858 թվականից Վատիկանի հոգևոր դպրոցում, որտեղ էլ ընդունել է կաթոլիկություն։ 1867 թվականին նշանակվել է Հռոմի Անտոնիաց վանքի վարժարանի տեսուչ։ 1868 թվականին Հռոմում իմաստասիրության, աստվածաբանության եւ եկեղեցական իրավագիտության մագիստրոսի գիտական աստիճան է ստացել։ Ընտրվել Հռոմի աստվածաբանական ակադեմիայի անդամ։ Խուսափելով կաթոլիկ հոգևորականության հալածանքներից 1870 թվականին վերադարձել է Կոստանդնուպոլիս։ 1875 թվականին Իտալիայում Ջուզեպե Գարիբալդիի հետ քննարկել է հայ եւ իտալացի ժողովուրդների ազգային ազատագրական պայքարի հարցերը։ 1876 թվականին խզել է կապերը Վատիկանի հետ եւ կաթոլիկությունից հրաժարվել։ 1879 թվականին Կոստանդնուպոլսի Գում Գափու թաղամասի մայր եկեղեցում Ներսես Պատրիարք Վարժապետյանի կողմից ձեռնադրվել է հայաստանյաց առաքելական եկեղեցու ծայրագույն վարդապետ։ Օրմանյանը եկեղեցական գործունեությունը սկսել է որպես Կոստանդնուպոլսի Ղալաթիա թաղամասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու քարոզիչ։ 1880 թվականին նշանակվել է Կարինի թեմի առաջնորդ, աջակցել Կարինի Սանասարյան վարժարանի բացմանը, ստանձնել տեսչական մարմնի նախագահությունը, կապեր հաստատել Կարինում 1881 թվականին ստեղծված Պաշտպան հայրենյաց ազատագրական գաղտնի կազմակերպության հետ։ 1886 թվականին Սուրբ Էջմիածնում Մակար Աթեղուցի ամենայն հայոց կաթողիկոսի կողմից ձեռնադրվել է եպիսկոպոս։ 1887 թվականին նշանակվել է Գևորգյան հոգևոր ճեմարանի աստվածաբանության ուսուցիչ։ 1889 թվականին վերադարձել է Կոնստանդնուպոլիս, նշանակվել Արմաշի վանքի վանահայր եւ իր հիմնած դպրեվանքի տեսուչ։ 1896 թվականին, երբ Կոնստանդնուպոլսում եւ Արևմտյան Հայաստանում սկսվել էին հայերի ջարդերը, Օրմանյանն ընտրվել է Կոնստանդնուպոլսի հայոց պատրիարք։ Նա մեղմել է Աբդուլ Համիդ II-ի հայատյաց քաղաքականությունը եւ կանխել ավելի մեծ աղետները։ Սակայն նրա զգույշ ու պահպանողական քաղաքականությունը առաջացրել է ազգային որոշ շրջանակների դժգոհությունը։ Հանիրավի ամբաստանվել է եւ պաշտոնանկ արվել։ 1914 թվականից 1917 թվականը պաշտոնավարել է Երուսաղեմի Սուրբ Հակոբյաց վանքում։ Դասավանդել ժառանգավորած վարժարանում։ 1918 թվականին վերադարձել է Կոստանդնուպոլիս, որտեղ էլ վախճանվել է։ Այսօր ձեր օգնությամբ փորձենք բացահայտել Օրմանյան հսկային։ Պարոն Տեր Վարդանյան, գաղտնիք չէ, որ հայ հոգևորականներից ամենից շատ շոշափված եւ քննարկված անուններից մեկը հենց Օրմանյանն է, եւ այդ տեսանկյունից առաջին հայացքից գուցեև թվա, որ նրա մասին խոսելը, ինչ որ գնահատական տալը բավականին հեշտ կլինի, սակայն մյուս կողմից, երբ որ խորանում ես նրա գործունեության մեջ, անգամ արդեն դժվար է դառնում կողմնորոշվել, թե որտեղից սկսես, ինչով ավարտես, նրա գործունեության հատկապես որ փուլը առավել արժևորես, նրա գործունեության բազմաբովանդակ գործունեության որ հատվածները, առանցքային որ փուլերը դուք կառանձնացնեիք։ Ես կյանքի ամբողջ ընթացքը կգնահատեի իսկապես ճիշտ ճանապարհով ընթացած եւ նպատակադրված, նպատակամաղված գործունեություն։ Ստելով նրա ուսումնառությունից, որ Հռոմում էր, Վատիկանում էր եւ որը, եթե ասեմ, որ մեր եկեղեցական կյանքին
այնտեղ նրա ուսանելը թարմշունչ բերեց, սխալ չի լինի։ Պատրիարքության շրջանը, Էջմիածնի ճեմարանի, Արմաշի դպրեվանքի գործնեության շրջանը եւ եթե կուզեք ես որպես գիտության մարդ գուցե թե գնահատեմ ավելի նրա կախակայման շրջանը, երբ որ պաշտոնից պատրիարքական հրաժարեցին եւ այլևս անելիք չուներ կարծես թե ու նստեց սկսեց ազգապատում գրել, համապատում գրել, հայ եկեղեցի եւ ստեղծեց մի գործ, որ զարմանում ես։ Մի մարդ է, ինչպես գիտական կարող է։ հաստակին նրա մանավանդ հատկապես ազգապատումին առանձին կանդրադառնանք, այդ նրա կյանքի սկզբնական շրջանի հետ կապված։ Իմ համոզմամբ հայ ժողովրդի բախտը բերեց, որ Օրմանյանը վերադարձավ, ավելի լավ էր մենք հայազգի կարդինալ կամ պապ չունենայինք, սակայն չկորցնեինք նաև Օրմանյանի նման մեծությանը։ Ինչ կարծիք եք։ Շիտակ ասեմ, եթե մենք երբևէ պապ ունենանք, դրանից մենք որևէ բան չենք շահելու։ Կարդինալ Աղաջանյանի նույն պատմությունը հիշում եք։ Բայց Օրմանյանի հայ եկեղեցու գիրկը վերադառնալը, ավելի շուտ հայկական կյանք մտնելը, այդպես եմ գնահատում ես։ Իհարկե շատ մեծ բարեբախտություն էր թե Օրմանյանի համար, թե առանձնապես մեր ժողովրդի համար։ Նա գնալու էր, ասենք, կաթոլիկ եկեղեցում ինչ որ մի Անտոնյան միաբանության մեջ ինչ պետք է աներ հայտնի չի, բայց երևի ինքն էլ շատ լավ գիտակցելով, որ իր կոչումը իր ազգի մեջ է, եկավ եւ դարձավ հայ եկեղեցու վարդապետ, այն հետեւ եպիսկոպոս ու arczepiskopos մնացած աստիճաններով եւ եթե կուզեք նրա պատրիարքության շրջանը մեր ժողովրդի համար ամենադժվար շրջանն էր, շատ նուրբ շրջան էր, Համիդի կասկածամիտ էության շրջան եւ մեր ժողովուրդը ճիշտ է կորուստներ շատ կրեց, բայց վստահ եղեք, որ եթե Օրմանյանը չլիներ, կորուստները շատ ավելի մեծ էին լինելու։ Շատ բարի։ Ողջամիտ քաղաքականություն վարեց։ Այդ քաղաքականությանը դեռ կանդրադառնանք։ Դեռ որպես նախկին ճեմարանական Մաղաքե Օրմանյանը ընդամենը 1 տարի է դասավանդել Գևորգյան ճեմարանում եւ պետք է նշեմ, որ մինչ նա 13 տարի գոյություն ունեցող ճեմարանը մինչև Օրմանյանի գալուստը այդպես էլ 13 տարվա ընթացքում մի հոգևորական չի տվել։ Այդ առումով Մաղաքե Օրմանյանի հայ առաքելական եկեղեցու գիրկը դառնալը, ինչպես Գևորգ Տեր-Վարդանյանը մեր հարգահյուրը նշեց, շատ կարևոր էր հայ առաքելական եկեղեցու համար։ Վստահ եմ, որ եթե մնար հայ կաթողիկե եկեղեցում, նույնպես ունենալու ենք շատ շնորհալի հոգևորական, ինչպես որ շատ մխիթարյան հայրերին էր հարիր, բայց կարևոր է Օրմանյան Սրբազանի ճեմարանական մուտքը որպես դասախոս, թեև շատ կարճ էր, 88-89 ուսումնական տարում է եղել Գևորգյան հոգևոր ճեմարանում, որպես դասախոս հրավիրված կաթողիկոսի կողմից որպես աստվածաբանության դասախոս, բայց նրա հմայքը եւ եկեղեցականի եւ գիտնականի շատ մեծ է եղել։ Եվ հենց այդ հմայքն էր, որ շատ կարճ ժամանակ նրա գնալուց հետո ճեմանը տվեց իր առաջին երախայրիկը որպես հոգևորականների։ Ճեմանի տեսուչը։ Ճեմանի տեսուչը Արշակ Նահապետյանը դարձավ եւ մեր մեծանուն շատ այլ 3 հայագետներ, եկեղեցականներ հետագայի նույնպես իրենք ընտրեցին հոգևորականի ճանապարհը եւ դա առաջին երախայրիկն էր եւ որի վաստակը վստահաբար պատկանում է Մաղաքե Օրմանյանին։ Ճեմարանը իսկական հոգևոր հաստատություն դառնալու ճանապարհին ինքը դրեց։ Մինչև այդ միջնակարգ ուսումնական հաստատություններ, որ մեր ազգին լավ մտավորականներ շատ տվեց, բայց հոգևոր հաստատություն, հոգևոր Օրմանյանն էր, որ մտցրեց ճեմարան։ Այդ առումով որպես շարունակություն ճեմարանի նույն գործունեությունը, սակայն ավելի մեծ մասշտաբով, ավելի երկար ժամանակի համար եւ ավելի բեղուն Արմաշի դպրեվանքում կատարեց Օրմանյանը։ Այդ մասին պարոն Տեր-Վարդանյան, շրջանավարտների մեծ վաստակի շրջանավարտներ շատ ունեցավ Արմաշի դպրեվանքը ու նույն Օրմանյանական ոգով ես ամենաերևելին եւ գոնե էլի իմ գիտության մարդ լինելու հանգամանքը նկատի ունենալով Բաբկեն Կյուլեսերյանին եմ համարում, որ հետո եղավ կաթողիկոս կաթողիկոս Խապայանի
որպես Կիլիկիո, Մեծիտանեն Կիլիկիո կաթողիկոս, եւ էլի հսկա վաստակ թողեց։ Նրա մանր ուսումնասիրությունները մի կողմ, բայց պատմություն կաթողիկոսած Կիլիկիո, ըստ էության Օրմանյանի ազգապատումի շարունակություններ։ Ավելին, նույն Բաբկեն Կյուլեսերյան կաթողիկոսին ենք պարտական դեր վարդապետ շրջանում, ով եպիսկոպոս, որ Երուսաղեմում Օրմանյանի մահից 10 տարի անց ազգապատումի 3-րդ հատոր հրատարակեց։ 1000 մեղա, եթե Կյուլեսերյանը ուսուցիչ շտատակի նկատմամբ պարտքը կատարեց։ Այո, եւ տեսեք, ուրիշ մի հանգամանք էլ, էլի ազգապատումի մասին մենք խոսելու ենք բնականաբար, բայց առաջաբանում Օրմանյանը նկատում է, որ գուցե թե նորից հրատարակելու կարիք լինի նույն ազգապատումը, այդ դեպքում ինքը վստահ չի, թե ինքը կհասցնի վերահասու լինել կապրի թե չէ, եւ կտակ է թողնում իր ջեմարանական սան Կարապետ Տեր-Մկրտչյանին եւ արմաշական սան Բաբկեն Կյուլեսերյանին, որ նրանք հսկողությունն իրենց վրա վերցնեն ազգապատումի հնարավոր նոր հրատարակություն անելու դեպքում։ Ոնց կհարատ էր արմաշիկ, շատ ավելի քան Էջմիածինը, բայց բոլոր Ու դա գերազանցապես Օրմանյանի շնորհիվ էր։ Չմոռանանք նաեւ Եղիշե Դուրյան ապագա պատրիարքի, այո, մեր իմացած Պետրոս Դուրյանի արազատ եղբոր։ Մաղաքիա Օրմանյանը ոչ միայն ակտիվ եկեղեցական գործիչ էր, այլև նրան իրավամբ կարող ենք համարել ազգային հասարակական գործիչ, քաղաքագետ, դիվանագետ, թեպետ վերջին հանգամանքը դիվանագետ լինելը հետագայում բազմիցս նրան որպես մեղադրանք էր ուղղվում։ Մեր հանրության ներկայացնենք նրա ազգային հասարակական եւ քաղաքական գործունեությունը, մասնավորապես գիտենք նրա միջական աջակցությունը կապը Կարինի առաջնորդ եղած ժամանակ Պաշտպան Հայրենիացի հետ, Վանի Սև խաչ կազմակերպության հետ եւ ազգային տարբեր ոլորտներում, հասարակական ոլորտներում նրա գործունեությունը։ Դե պատրիարքության շրջանում բնականաբար առավել եւս։ Արդեն նշեցինք, որ Մաղաքիա Օրմանյանը գրեթե այն բնագավառները, որ թվարկեցիք, բոլորում էլ հաջողված գործիչ էր։ Թե եկեղեցու ծիրից ներս, եկեղեցու ծիրից դուրս, գիտության մեջ, որպես հասարակական քաղաքական գործիչ, նաև ի պաշտոնե պարտավոր էր ղեկավարելու Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությունը։ Կամա թե ակամա, ինչպես նաև եկեղեցին երկար դարեր շարունակ իր ուսերին է առել քաղաքականություն առաջ տանելու։ Գիտենք, որ Օսմանյան Թուրքիայում սուլթանները հարաբերությունները համայնքի հետ վարում էին պատրիարքների միջոցով։ Եվ ամեն հարց կրոնական լիներ, քաղաքական լիներ, քննարկվում էր պատրիարքների հետ։ Եվ այս առումով Մաղաքիա Օրմանյանը բացառություն չէր, եւ ինքն էլ եւ պատրիարքական ժամանակ եւ Կարինում որպես առաջնորդ պատասխանատու էր իրեն հանձնված հոտի համար։ Եվ հայտնի դեպքեր են, երբ որ Կարինում հայտնի դեպքերը եղան ձերբակալություններ, իր միջնորդագրերով էր, որ խիստ պատիժներ չեղան, ձերբակալությունները Մահապատիժ ոչ մեկը չստացավ, ձերբակալությունները քիչ ժամանակ հետո ներում շնորհվեց։ Կարևոր է, որ Կարինում նաև իր անմիջական մասնակցությունը եղավ կարևոր կրթական հաստատության Սանասարյան վարժարանի հիմնադրմանը։ Նրա քաղաքական, հասարակական կյանքը շատ բուրն է եղել։ Շատ ավելի կարող ենք առանձնացնել այդ առումով նրա պատրիարքական շրջանը, բայց առաջնորդական շրջանում եւս ի պաշտոնե որպես հոգևոր հովիվ, որպես համայնքի ղեկավար շփվել է պետական իշխանությունների հետ, իշխանավորների հետ իրեն հանձնված հոտի հարցերը հնարավորինս մեղմ լուծումներ տալու, որովհետև հայտնի իրողություն էր, որ այդ շրջանում եւ ընդհանրապես հայ ժողովուրդ Օսմանյան կայսրության մեջ հալածյալ դիրքում է եղել։ Շատ քիչ են եղել եւ կարճ այն ժամանակները, երբ որ բարի հայացքով է նայել Օսմանյան իշխանությունը հայ ժողովրդին, որպես հետպատակ ժողովուրդ։ Հիշենք, որ Մաղաքիա Օրմանյանը պատրիարք է եղել Աբդուլհամիդի, Արյունարբու Աբդուլհամիդի սուլթանության տարիներին։ Եթե անդրադառնանք պատրիարքական շրջանին 1896-ից 1908 թվականները շատ բուրըն տարիներ էին, արդեն նշվեց, որ դրանք այլևս այն 300,000 կորուստ ունենք, Օրմանյան Սրբազանը պատրիարք դարձավ այդ օրերին։ Նախորդ պատրիարքներից իր նախորդը կոչվում էր Երկաթե պատրիարք, Իզմիրլյան պատրիարքը,
երբ որ սուլթանից անընդհատ պահանջներ էր ներկայացնում սուլթանին։ Նախորդն ավելի թույլ էր, բայց արդեն նշեցինք, որ Մաղաքե Օրմանյանը ուներ դիվանագիտական նաև շնորհ։ Նա կարողացավ իր այս շնորհից օգտվել եւ 96-98 թվականներին մենք չենք տեսնում Օսմանյան կայսրության տարածքներում բռնածավալ տարերային հայկական կոտորածներ։ Մանր դեպքեր եղել են ձերբակալություններ, բռնության դեպքեր, բայց տարերային ինչ որ տեղի ունեցավ Սասունում եւ այլ տեղերում մենք չենք տեսնում, որ այդ կոտորածներ, եթե իհարկե 900-ականների Այդ պարագայում արդեն Պանտեր Վարդանյան հանդես է գալիս եւ պիտի գնահատենք Մաղաքե Օրմանյանին եկեղեցականից բացի կամ ավելին որպես քաղաքագետի եւ դիվանագետի։ Մասնավորապես նա պատրիարք դարձավ 1895-96 թվականների հայկական կոտորածներից հետո, սակայն նրա պատրիարքության 12 տարիների ընթացքում Թուրքիայում Աբդուլհամիդյան այդ ռեժիմի պայմաններում հայկական կոտորածներ չեղան։ Ընդ որում Օրմանյանը պատրիարք դառնալով առաջին քայլ եղավ իրենից առաջ կոտորածներից հետ արդյունքում 1200 հայ բանտարկյալների ազատ արձակումը։ Նա շնորհիվ այդ ամենը տեղի ունեցավ, մասնավորապես նաև քաղաքական տեսանկյունից Օրմանյանը շատ դիպուկ գնահատել է, որ զոհված 300,000 կյանքերը այդպես էլ չկարողացան եվրոպացիներին տեղից շարժել։ Որպես դիվանագետի գնահատեք, որտեղ նաև մեղադրանքներ կան Օրմանյանին ուղղված, որ Օրմանյանն անընդհատ ձգտում էր, սիրում էր կարճած մնալ իր պատրիարքական աթոռին, հանուն այդ պատրիարքական աթոռի կարճած մնալուն չէր ուզում հրաժարվել, մինչդեռ հայտնի է, որ առնվազն 4 անգամ նա սուլթանին հրաժարական է ներկայացրել։ Եվ այդ հրաժարականների պատմությունն ինքն իսկ գնահատել է որպես լարախաղացություն։ Գազանազուսպի եւ լարախաղացան, շատ դիպուկ գնահատական։ Շատ դիպուկ գնահատական։ Իրենից ավելի լավ որևէ մեկը չէր կարող ասել դա։ Իսկ այն թե նա Համիդի կամակատարներ, չգիտեմ, Արյունոտ սուլթանի գործակից եւ այլն, ընդամենը ժամանակի, եթե ասենք, տակ գլուխ բուսակցական որոշ անհատների վերաբերմունքը կամ չբավարարված մարդու գնահատականն էր, սխալ չի լինի, որովհետև այդ պայմաններում ուրիշ որևէ կերպ վարվելը ընդամենը կլիներ ոչ խելամիտ քայլ։ Ընդհանրապես Օրմանյանի ամբողջ կյանքը գործունեության բոլոր դրսևորումները իր աստվածատուր խելքի դրսևորումների բաներն են, հետևանքն են։ Դիվանագիտական ձիրքի։ Դիվանագիտական ձիրքն էլ խելքի արդյունք է բանի։ Կամ դիվանագետ լինելու համար շատ զորեղ պիտի լինես, եթե պետություն ես եւ այլն, կամ էլ խելոք պիտի լինես, եթե անհատ մարդ ես։ Այս երկրորդը Օրմանյանն էր։ Եվ իսկապես կարողացավ ծանր է դժվար շրջանում առանձին միջադեպերը չհաշված, առանձին անհատների մտավորականների նկատմամբ թուրքական իշխանությունների բռնություններն ու ոտնձգությունները չհաշված կարողացավ հավասարակշիռ զուսպ գործունեություն ծավալել եւ սուլթանին շատ դեպքերում զսպել այո։ Զսպել որևէ կատաղի քայլից։ Բոլոր դեպքերում հայկական կոտորածները 12 տարիների ընթացքում տեղի չունեցավ։ Այո, շնորհիվ նրա խելամտության էլի։ Խելամտության եւ նաեւ գնահատելի այդ փաստը արդեն, որ Աբդուլհամիդի նման մի բռնակալի իշխանության ներքո պատրիարք լինելը դա ավինևին էլ հաճելի պարտականություն չէր, այլ շատ ծանր վտանգներով լեցուն բեռ էր, պատասխանատու բեռ էր։ Օրմանյանը թե որպես գործիչ, թե նա տարբեր ոլորտներում զուտ չէր բավարարվում միայն վարչարարական գործունեությամբ։ Օրմանյանը մեզ համար, աշխարհիկներից համար առաջնորդին հայտնի է որպես խոշոր հայագետ, խոշոր գիտնական եւ արդեն տաղավարի սեղանին դրված ազգապատումի հատորները դրա լավագույն վկայությունն են։ Պետք է նշել, որ ակնհայտ արդեն անգամ նրանք, ովքեր Օրմանյանի գործունեությանը բնավ ծանոթ չեն, տեղյակ չեն, զուտ ազգապատումի այդ ծանրակշիռ հատորները տեսնելով արդեն յուրատեսակ պատկառանք են զգում։ Խնդրում եմ անդրադառնանք ազգապատումին, այս կոթողային ինքը իր համար հուշարձան ստեղծեց փաստորեն Մաղաքե Օրմանյանը։ Նշվեց արդեն, որ Մաղաքե Օրմանյանի պատրիարքական աթոռից հրաժարումից հետո այլևս կարծես թե անելիք չուներ։
եւ ասում է շատ հանգիստ քաշվեց իր համապատասխան բնակավայր եւ սկսեց ստեղծագործել։ Գիտենք, որ այդ տարիներին ստեղծվեց առաջին, երկրորդ հատորները, որը հետագայում արդեն Պապկեն Գյուլեսերյանը երրորդ հատորը տպագրեց, սակայն այս աշխատությունը չեմ սխալվի, եթե ասեմ, այսօր չգերազանցված հայ եկեղեցու եւ հայ ժողովրդի պատմության լավագույն եւ ուսումնասիրություններից է եւ սկզբնաղբյուրներից։ Նրա գիտական պաշարի մասին խոսում է հենց իր աշխատությունը, սկզբնաղբյուրների տիրապետումը, յուրահատուկ վերլուծությունը, կարողանալ տարբեր սկզբնաղբյուրների տեղեկությունները վերլուծել, համադրել եւ դրանցից նոր ճշմարտություններ դուրս բերել, իրեն հատուկ էր Օրմանյան անգերազանցելի մնաց։ Անգերազանցելի է մինչև օրս։ Ես սա ասում եմ որպես Գևորգյան հոգևոր ճեմարանի եւ Ազգենյան հոգևոր դպրանոցի հայ եկեղեցու պատմության դասախոս նաեւ, որ ծանոթ եմ քիչ թե շատ հայ եկեղեցու պատմության դասակերտերին։ Եղավ շատ բարի։ Պարոն Տեր Վարդանյան, ոչ մի տրամաբանության չի դիմանում, որ մեկ անհատ, իգուզ նման բազմակողմանի զարգացած, իզորու լինի նման հատորներ։ Էլի մեծ մտքի, ավելի շուտ մեծ ընդգրկման տեր մարդու հատուկ կարող է լինել սա եւ նաեւ խնդիրը դիտարկենք մյուս տեսանկյունից, որ շարադրանքը այնպես է, որ ընթերցողի ուշադրությունը չի շեղվում։ Ամեն ինչ բոլոր աղբյուրները հղված են։ Բայց շարադրանքի մեջ հատուկ առաջաբանի մեջ էլ ասում է, եթե տողատակի ծանոթությունները հեղինակի գիտունության մասին են վկայում, ապա ընթերցողի ուշադրությունները շեղում են։ Կարճ համառոտ հղումներով մարդը իր ասելիքն ասում է, փաստերը համադրում եւ ճշմարիտ լուծումը գտնում, իրար հակասող փաստերը հաշտեցնում։ Եվ գործի արժեքի առումով հիշենք մի ուրիշ բան եւս։ Այս գրքի սա 4-րդ հրատարակությունն է։ Առաջին հրատարակությունից հետո մի անգամ Բեյրութում հրատարակվեց 66-69-ին եւ երկու անգամ 2001-ին մեկ Անտիլիաս, մեկ Էջմիածին։ Հա, վերջի հրատարակությունը արդեն Գարեգին երկրորդ ամենայնաց կաթողիկոսի օրոքի։ 19-րդ դարում մեր ազգային եկեղեցական պատմության մեջ ես չեմ հիշեր եկեղեցականմը, որ անընդհատ գործի վրա եղածը այնպես ինչպես որ էր։ Օրմանյանն օժտված էր բազմակողմանի կարողություններով եւ ատոնց շնորհիվ է, որ կարող եղավ անցնել գործեգործ եւ ասպարեզե ասպարեզ եւ աշխատեցավ շարունակ, մշտագործ եւ անպարապ աշխատությամբ։ Իրողությունն է, որ մեծապես կբարձրացնե իր արժանիքը եւ արժանիք են զինքն ազգային երախտագիտության։ Պապկեն կաթողիկոս Գյուլեսերյան։ Այն ժամանակը, որ ես նորին երանության մոտ անցրի, իմ արևելքում կատարած ճանապարհորդության մեջ ամենահետաքրքրական եւ վայելքով լի ժամերին են պատկանում։ Ես հասկացա իսկույն, որ արևելքի նշանավոր մարդկանցից մեկի եւ ուղղություն տվող անձի հետ գործ ունեմ։ Հայնրիխ Գելցեր, գերմանացի պատմաբան, բանասեր, հայագետ։ Օրմանյան մեր եպիսկոպոսներուն երիտասարդն է, ինչ որ մեծ բան է հարկավ, եւ մեր երիտասարդներուն եպիսկոպոսն է, ինչ որ ավելի մեծ բան մնե, Գրիգոր Զոհրաբ։ Օրմանյանի կյանքն ու գործունեությունը շատ տեսակետներով կարող է ուղեցույց եւ չափանիշ լինել մեր ներկա կյանքի ավելի լուրջ վերլուծության եւ հասկացողության։ Նա օրինակ եւ զսպանակ պիտի հանդիսանա մեր աղմկարարության եւ խոսքի հերոսներուն, որ այլևս չգործադրվեն ամբողջավարության եւ ժողովրդի հոգին թունավորող այն միջոցները, որ շարունակում են գործադրվել երբեմն եւ այժմ։ Օրմանյանի անմահության հուշարձանը իր գրական, գիտական աշխատանքներն են։ Գարեգին կաթողիկոս Հովսեփյան։ Ազգապատումը ընդհանուր առմամբ ներկայացվեց, մեր հեռուստադիտողներն էլ սեղանին կարող են տեսնել եւ հորդոր, որ նաեւ ծանոթանան։ Տեր Արարատ, խնդրում եմ ներկայացրեք Օրմանյան պատրիարքի մյուս կոթողային տարիների աշխատանքի արդյունք աշխատության համապատումի մասին։ Դրա արժեքը որն է։ Եթե ազգապատումը հայոց պատմության, հայոց եկեղեցու պատմության բնագավառում էր նրա գլուխ գործոցը, ապա աստվածաբանության մեջ նրա գլուխ գործոցը կարող ենք համարել համապատումը եւ տեղիկ աստվածաբանությունը։ Իրենց բովանդակությամբ մեկնողական այս եւ աստվածաբանական հարուստ գիտելիքների պաշարը ամբողջ Օրմանյանի աստվածաբանությունը խտացված է գրեթե այս երկու աշխատությունների մեջ։ Իհարկե նրա
բազմաթիվ հոդվածներին, ծիսական բառարանին, որ մինչև այսօր էլ եկեղեցականի ձեռքին է, չենք անդրադառնում։ Սեղանի գիրք է։ Սեղանի գիրք է, այո, ծիսական բառարանը նրա համապատումը, որը ըստ նրա 4 ավետարանների հաշտեցման կարծես թե փորձ էր յուրահատուկ, եւ այդ համապատումի միջոցով կարողացել է այն խրթին հատվածները, որ կան տարբեր ավետարանական հատվածներ, որ կրկնվում են 4 ավետարանիչների մոտ, իմի բերել եւ դրանց համապատասխան մեկնաբանություն տալ։ Այսինքն ոչ միայն եկեղեցականների, այլև ընդհանրապես աստվածաբանության գործը բավականին հեշտացրել է։ Եվ այդ առումով ոչ միայն հայ աստվածաբանության, ընդհանրապես աստվածաբանության մեջ սա լուրջ ներդրում է հայ աստվածաբանության առումով եւ ընդհանրապես համաշխարհային։ Եվ շատ կարեւոր է նա եւ ծիսագիտության մեջ, եւ աստվածաբանության, եւ դավանաբանության մեջ մնում է մեր եկեղեցու լավագույն մտածողներից մեկը։ Պարոն Տեր Վարդանյան, հայոց եկեղեցին կամ հայ եկեղեցին աշխատությունը, որը ծավալով բնականաբար ազգապատմանը զիջում է, սակայն թարգմանվել, հրատարակվել է տարբեր լեզուներով, ընդ որում հենց ֆրանսերեն առաջ հրատարակությունը կրկին գրանցվեց արգելված գրքերի ցանկում Վատիկանի կողմից։ Այս աշխատությունը ինչպես կգնահատեիք։ Սա մեր եկեղեցու մասին հանրագիտական ամփոփ հնարավոր չափով համառոտ տեղեկանք է, այսպես ասենք։ Եվ բազմաթիվ լեզուների թարգմանվել ու հրատարակվել հենց դրա նշանակն է։ Նաև վերջին հաշվով հայերեն քանի հրատարակությունից այլ նայենք։ Եվ որևէ մեկը, որ մեր եկեղեցու մասին ուզում է պատկերացում կազմել, այս փոքրացավալ աշխատությունը կարդալով դրիվ բավարարված պետք է լինի։ Վերջապես բոլորը չէ որ ազգապատումի հատորները նստելու են, կարդալու են, կարող են այս մի փոքրիկ հատորի կողմել։ Բանը մի խոսքով էլի չգերազանցված աշխատություն է։ Թե ազգապատումը, թե հայոց եկեղեցի գիրքը, էլի Օրմանյանի մեծ մտքի արգասիքն են, գիտենք ուրիշներ, ուրիշ հեղինակներ, որոնք վանկավարժական ու սուչական առիթներով եկեղեցու պատմության դասագրքեր են գրել, մեր եկեղեցու մասին էլի ամփոփ խոսք են գրել։ Բոլոր դեպքերում Օրմանյանն են օգտագործել, այլապես եթե նրանից առաջ են գրել, հիմա հնացած են։ Այսինքն Օրմանյանը մի շարադրանք է արել, որը գերազանցում է բոլորին։ Շատ դեպքերում հետագա ուսումնասիրողները նաև արտագրել են, օգտվել են, անգամ հեղինակին չնշելով։ Արդեն չասենք, որովհետև դա իրենց խղճի խնդիրն է։ Տեր, որպես երիտասարդ հոգևոր սպասավոր, Մաղաքիա պատրիարք Օրմանյանի կերպարը ինչքանով է ուսանելի մեր ներկա երիտասարդ հոգևորականների համար։ Նրա կյանքի համառոտ ուրվագիծը, երբ որ նայում ենք հայ առաքելական եկեղեցու, բացի ամենայն հայոց կաթողիկոսության գահակալի պաշտոնից բոլոր աստիճաններով եւ պաշտոններով անցել է։ Սակայն եթե նորից անդրադառնում ենք նրա կենսագրականին, տեսնում ենք, որ որքան համեստ մարդ էր, որպես մարդ եկեղեցական։ Ժողովրդական մարդ էր եւ ներող էր։ Այս մասին փաստված է, որ երբ որ իր դեմ մահափորձ արեցին, մի երիտասարդ էր հայտնի է, երբ որ մահապատժի պիտի ենթարկեն, ինքը միջնորդեց, ինքը խնդրեց, որ մահապատիժ չլինի։ Եվ նույնիսկ երբ որ կրոնական խառը ժողովը իրեն 908 թվականին մեղադրեց, մինչև 13 թիվը գիտենք, որ ինքը չէր արդարացել։ 13 թվականին իր մեղադրանքներից ինքը ազատվեց, իր դեմ ուղված։ Այդ ընթացքում էլ ինքը որևէ մեկի դեմ չթշնամացավ, որևէ ազգային կառույցի, եկեղեցական կառույցի, որևէ գործիչի դեմ չունենք, որ այդ տարիներին ինքը երբևէ ինչ-որ մի դեմ գրված խոսք ունենա, շատ խիստ կամ սուր արտահայտություն։ Նաև Օրմանյանը իր բնավորության բավականին կենսախինդ էր, լավ հումորի լավ զգացում ուներ, նրանից ծիծաղ անպակաս էր եւ մեր հերոստատիտողներին հրամցնենք նաև որ մեր անվանի երգիծաբան Երևան Օտյանը իր մեր երեսփոխանները ազգային ժողով այդ գրքում անխտիր բոլորին սուր քննադատության եւ խարազանման ենթարկելով հանդերձ այդուհանդերձ Մաղաքիա պատրիարք Օրմանյանի նկատմամբ այնքան ակնածանք եւ պատկառանք է ունեցել, որ այսպես ասած խնայել է նրան։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր մենք ծանոթացանք Մաղաքիա պատրիարք Օրմանյանի գործունեությանը, հասկանալի է, որ մեկ հաղորդման շրջանակներում հնարավոր չէ
ամբողջովին եւ սպառիչ ներկայացնել նման հսկայի գործունեությունը, այդուհանդերձ հուսանք, որ այս հաղորդումը, հայորդիներ հաղորդաշարից ներկա հաղորդումը իր որոշակի դերակատարությունը կունենա։ Հաջորդ հաղորդմանը կներկայացնենք տարօրինականության ռահվիրա Հայկ Ասատրյանին, առայժմ այսքանը, ճանաչենք հայորդիներին։